Այլ հարցեր։ Հարցս վերաբերում է պարոն Կուկասյանի, եթե մեզ լսում է։ Պարոն Կուկասյան, դուք նշեցիք, որ ձեր ուղիղ եթերները շարունակվելու են, հա՞, նույնքերպ, իսկ քաղաքական գործընթացների առումով, քաղաքական ծրագրերի առումով, որևէ փոփոխություն ենթադրում է Արտակալստյանի կալանավորումից հետո, թե ոչ նկատում ունեմ Երևանի քաղաքապետի ընտրություններ, մյուս քաղաքական գործընթացների մասնակցության առումով հանրային ձայնը լինելու է, թե հիմա զբաղվելու եք այս հարցով։ Ես, քանի որ մեր մոտ ձայնը ուշը հարցնում, ես մի փոքր ուշ ընկալեցի, ուրեմն անկախ ամեն ինչից Արտակ Գալստյանը գտնվում է Նուբարաշեն քրեակատարողականում, Վարդաշենում, թե ես իմ որտեղ, Արտակ Գալստյանը մասնակցելու է Երևանի քաղաքապետի ընտրություններին, որպես տեկնածու։